Խոսել եք տնտեսության դիվերսիֆիկացիայի մասին, այս դիվերսիֆիկացիա տերմինը այս նոր իշխանությունները ոնց որ շատ են սիրում, դեռևս չեն կարողանում դիակել, բայց սիրում են։ Ամեն դեպքում հայտարարությունների տեսքով տեսնում ենք։ Հիմա տնտեսության դիվերսիֆիկացիա ինչքանով է հնարավոր, երբ մեր տնտեսական կապվածությունը Ռուսաստանից վերջին 6 տարիներին ավելի է մեծացել, ինչքանով է հնարավոր, երբ տնտեսական մենք համարում ենք ՅԱՏՄ անդամ, բայց ասենք անվտանգություն խնդրում ենք ուրիշ տեղերում։ Տնտեսությունը տեսնում ենք մի հարթակում, անվտանգությունը մեկ այլ հարթակում։ Հնարավոր է սրանք համադրել այս ձևով։ Եվ դիվերսիֆիկացիա, ինչքան ժամանակ է պետք դիվերսիֆիկացվելու համար այս տնտեսությունը։ Դնեք, այս իշխանությունը մի երկու բառ կա, որ բան արեց, էլի։ Երևի հայոց լեզվից այդ բառերը պետք է հանել ընդհանրապես, որ իրանք արդեն չխոսեն։ Մեկը ինկլյուզիվ բառն էր, ներառնական բառը, Տարոն Աճեմոգլու գրքից վերցել էին, իրանց մոդեռն էին ցույց տալիս։ Մի միջակարգի գիրք էր գիրքը, Աճեմոգլու գիրքը։ Շատ շուտով արևմուտքում դա հասկացան, Տարոնին ներկայացվել էին Նոբելի մրցանակի դափնեկիրի թեկնածու, հանել էին անմիջապես։ Գիրքը իհարկե միջակ մակարդակի գրքի մասին էր խոսքը։ Այդտեղ նա օգտագործում է ինկլյուզիվ բառը։ Այստեղ Հայաստանում վարչապետը սկսեց օգտագործել այդ բառը, հետո գտան հայկական թարգմանություն, ներառնական։ Այդ մի կողմ թողնենք։ Հաջորդ բառը, որ իրենք ասում են, դիվերսիֆիկացիա։ Հա, լավ է դիվերսիֆիկացիա բառը չփորձեն թարգմանել, որովհետև բավականին խորուկ բառ է մասնագիտական իմաստով, անգլիական լեզվի մեջ։ Հա, դե հիմա տեսեք հիմա նայենք արտաքին առևտուրը։ Հա, մինչև իրանց իշխանության գալը, Հայաստանի Հանրապետության արտաքին առևտրի ամենամեծ գործընկերները հանդիսանում էին, ուրեմն, որպես կարող, մինչև 2009-10 թիվը Եվրոպիություններ, կներեք Ռուսաստանը չէ, չնայած գազը բան այնտեղից էր գալիս, և 2009-10 թվին Ռուսաստանին հայտնվեց ևս մեկ մրցակի Չինաստանը, որի հետ առևտրը մի պահ հասավ 14-15 թվականներին միլիարդ դոլարն անցավ։ Այսինքն սա նշանակում է միլիարդ դոլարը արտաքին առևտրի առևտրաշրջանության 20%, Եվրոմիությանը 25% եւ այլն։ Ներկայումս ընդհակառակը ստացվել է օբյեկտիվորեն այնպես, որ ԵԱՏՄ-ը մտնելուց հետո եւ հատկապես ռուսական շատ մեղ քաղաքականության պայմաններում, երբ որ հայկական ապրանքները ոչ ոք ըստ էության նրանց որակը չի ստուգում եւ որակով, անվորակով, իսկ անվորակ ապրանքներ շատ կան Ռուսաստանն ընդունում է, այսօր Ռուսաստանի տեսակարգ շրջարտակին առևտրում համարյա թե անցնում է 50%, նորից Ռուսաստան առաջտեղն է։ Դա նշանակում է, որ դիվերսիֆիկացիայի մասին խոսելու բան չկա։ Դիվերսիֆիկացիայի երկրորդ առումը դա ապրանքներն են, ստրուկտուրան, ինչ ենք արտահանում։ Բայց մենք հո հասկանում ենք, ասենք, որ Ռուսաստանի հետ առևտուրը աճել է վերարտահանման հաշվին։ Մենք չեն կարող հաշվել Toyota ավտոմեքենաները, որ մենք վերարտանում ենք Ռուսաստան, որ արտադրված են Հայաստանում, կամ էլ LG TV հեռուստացույցները։ Նրանք այլևս հնարավորություն չունեն Կորեայից դա ներմուծելու։ Այսինքն, որևէ նշան չկա մասնագիտական, որ դիվերսիֆիկացիա ցույց տա։ Երրորդ ասպեկտը հարցեցիք, հնարավոր է շարունակել, Փաշյանն է չէ ասում, հնարավոր է շարունակել տնտեսական կապեր Ռուսաստան հետ, բայց գտնվել այլ անվտանգության համակարգում, ես գիտեմ ինչքանով է լուրջ, որ իրանք ասում են ՆԱՏՕ են գնում, չեմ էլ կարծում, որ դիմել են, ՆԱՏՕ Հայաստանը կյանքում չի լինելու, ժողովուրդ Հայաստանը երբեք Եվրոմիության անդամ չի լինելու, մինչև մենք հասնենք անդամ լինել, Եվրոմիությունը ինքը կբաժանվի, որովհետև այնտեղ կան երկրներ, որոնք մեկը մյուսից, ասենք Ուկրաինան համեմատած Իռլանդիայից 15 անգամ ավելի քիչ զարգացած է, հեչելպես չի Իռլանդացին կերակրել թեր զարգացած երկրներին, հասկանում եք։ Այդպիսի մի բան Մոսկվայում Փաշյանը արտահայտել է, ասել է, որ բանը տնտեսությունը քաղաքականության հետ կապ չունի, նու նա երևի քիչ է կարդացել ընկեր Լենինին, հա, որը ճիշտ հակառակն էր ասում, որ քաղաքականությունը դա խտացված տնտեսություն է, երևի դե սա գալիս է կրթության բացակայությունից, չկա կրթություն, չկա գիրք կարդալ, մենակ կարդում ենք, ասենք, այն անհետ պատմվածքները, որ ինքներս գրում ենք, հասկանում եք։ Այնպես որ դա բացառվում է, բացառվում է, նախ ՆԱՏՕ-ն մեզ չի էլ ընդունում, բայց բացառվում է դեպի ՆԱՏՕ շարժեր անել, որ Ռուսաստանը հանդուրժի, Ռուսաստանը ընդունում է մեր, կներեք, բայց ես պիտի ասեմ,
Voci miști barță vor achi panile. Voci miști barță vor achi coniacă. Întrecan la coniac nere. Voi scan coniac nere, vor să împesc cu intuvat să spic nere. Asta nu merg. Mer voci miști barță vor achi ghininere. Handur jumeda. Coșic nere. Eval, eval. Asta nu merg. Iete mengșarul nagen razmakan, hamagorțac ciună, mecal bluchet. Cone, țărnăba ce mănânc. Aparul să asta nu sunt necatel, vor ca în coșicnere, în canel vor acov cen. E mizuchi meci, mitaie, mizuchi starbel, vom meci absov. Da, întreb, e te vrei șanse ca apa meu